Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ավարտում է Հայաստանի վարչապետի Դավոսյան այցը Նիկոլ Փաշինյանի հերթական հանդիպումների մասին։ Ինչ ընթացքում է ուռուցկային հիվանդների վիրահատական բուժումը պետ պատվերով իրականացնելու ծրագիրը, կայացել է կառավարության հերթական նիստը։ Արտուր Մեսջյանը ամփոփել է պաշտոնավարման 100 օրը, Երևանի գլխավոր ճարտարապետը խոսել է քաղաքաշինական խնդիրների մասին։ Հայաստանի 30 կետով բարելավել է դիրքերը լավ երկրների վարքանշային ցուցակում, ցանկը կազմելիս հաշվեն առել երկրին ըստ մարդկության ընդհանուր բարողությանը։ Արտակարգ պատարի մասնակից ավտոբուսը ադրբեջանական է, Ռուսաստանում տեղ ունեցած վթարի մանրամասները ճշտվել են։ Աղաջանովները դատաբժշկական փորձակնություն են պահանջում Մհեր Ենոքյանի համար, իսկ նրան ներում շնորհելու դեպքում կդիմեն եվրոպական դատարան։ Պաշտպանության բանակը ռազմական խորհրդի նիստ է գումարել, նիստին ներկա եղել Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Հայաստանը թարմացնում է հրացկային զինատեսակները, Ռուսաստանը ԱԿ 12 տեսակի ինքնաձիգներ կմատակարարի առաջկայում։ Իրավապահները հատուկ գործողություն են իրականացրել Արտաշատում ոստիկանության տրամադրած տեսանյութը։ Իրավիճակը Վենեսուելայում, Միացյալ Նահանգներն ու Լատինամերիկյան մի քանի երկրներ ճանաչել են ընդդիմության առաջնորդին որպես երկրի ղեկավար։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակել է հանդիպումները Դավոսում քաղաքական գործիչներ և գործարար աշխարհի խոշոր ներկայացուցիչների հետ։ Կառավարության ղեկավարի Դավոսյան վերջին աշխատանքային օրվա մանրամասները տեսանյութում։ Երեկոյան հանդիպումների շարքը Նիկոլ Փաշինյանը շարունակել է ռուսաստանցի գործիչների հետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահինքից ձեռներեցների իրավունքների պաշտպանության գործերով հանձնակատար Բորիս Տիտովի հետ քննարկվել են Հայաստանում ռուսաստանյան նոր ներդրումների ներգրավմանը վերաբերող հարցեր, ապա վարչապետը հանդիպել է Global Energy Siemens ընկերության ղեկավար Լիզա Դեյվիսի հետ, խոսել Հայաստանում նոր նախագծերի կյանքի կոչման հնարավորությունների մասին։ ՎՏԲ բանկի նախագահ Անդրեյ Կոստինե շփումներում էլ կարևորվել է հայաստանյան ֆինանսական շուկայում այս բանկի ակտիվ ներդրումային գործունեությունը։ Հաջորդը Սինգապուրի փոխվարչապետ Թարման Շանմուգարատնամի հետ հանդիպումներ։ Վարչապետը անհրաժեշտ է համարում Սինգապուրի բիզնեսին Հայաստանում ներդրումային ծրագրեր իրականացնելու հնարավորությունների մասին ազդակներ հաղորդելը։ Քննարկվել են նաև հայկական կոնյակ, գինի, գարեջուր և հյութեր Սինգապուր արտահանելու հնարավորությունները։ Սինգապուրի կառավարությունը ևս կարևորում է Հայաստանի հետ համագործակցության զարգացումը, հաշվի առնելով մեր երկրում տեղի ունեցած վերջին դրական փոփոխությունները։ Հայերը Սինգապուրում հայտնի են որպես օրինակելի քաղաքացիներ և ունեն բարձր հեղինակություն։ Երկրի փոխվարչապետը վարչապետի անունից Նիկոլ Փաշինյանին հրավիրել է Սինգապուր, խոստանալով գործարարներին իրազեկել Հայաստանում ներդրումային ծրագրեր իրականացնելու հնարավորությունների մասին, միևնույն ժամանակ հավակնոտ համարելով մեր երկրում կոռուպցիայի դեմ պայքարի ծրագրերը։ Հաջորդ հանդիպումն արդեն Նիդերլանդների վարչապետի հետ էր, Մարկ Ռուտեի հետ քննարկումներում, ի թիվս այլ հարցերի, խոսք է գնացել Եվրամիության Հայաստան համապաշտպակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի մասին։ Կողմերը վստահություն են հայտնել, որ դրա արդյունավետ իրականացումը կնպաստի Հայաստանում տնտեսության, արտարադատության և այլ ոլորտների զարգացմանը։
Ավելի ուշ Հայաստանի վարչապետը Շվեյցարիայի նախագահ Ուելի Մաուրերի հետ բարձր է գնահատել երկու երկրների միջև քաղաքական հարաբերությունների մակարդակը, կողմերը պայմանավորվել են հստակեցնել նաև տնտեսության այն ճյուղերը, որոնք կարող են հեռանկարային լինել համագործակցությունը զարգացնելու հարցում։ Ներդրում այն ծրագրերի իրականացման ուղղությամբ քննարկումներ են ցավալվել նաև Ռուանդայի նախագահ Փոլ Կագամեի հետ հանդիպմանը։ Աֆրիկյան երկրի ղեկավարը նշել է, որ տեղյակ է Թումո կենտրոնի հաջողված գործնեության մասին և իրենք շահագրգռված են այդ ուղղությամբ համագործակցության զարգացմանը։ Նիկոլ Փաշնյանն էլ տեղեկացրել է, որ այս տարվա հոկտեմբերին Հայաստանում անցկացվելիք տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսին կհրավիրվեն նաև Ռուանդայի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերությունները։ Համաժողովի շրջանակներում վարչապետը կարճատև հանդիպումներ է ունեցել նաև Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոյի և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Տեղի ունեցել կառավարության հերթական նիստ այն վարել է փոխվարչապետ Հավինյանը, մինչ օրակարգային հարցերին անցնել է պետեկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը եւ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը խոսել են առաջկայում իրականացվելիք երկու ծրագրերի մասին։ Մեկը վերաբերում է ապրանքների դրոշմապիտակների փոփոխությանը, Արսեն Թորոսյանն էլ խոսել է ընթացիկ տարում ռուսկաբանական ծառայությունների ֆինանսավորման ավելացման, մասնարարապես վիրահատությունները բացառապես պետպատվերով կատարելու ծրագրի մասին։ Դրոշմապիտակների այն ցելաֆոնե հատվածը, որը հեշտ փոխվում է, կարող է որոշակի պատահարների առիթ տալ, եւ նաեւ երեխաները դրանք շնչուղիների կամ ասենք կուլ են տալիս։ Այդ թեման մենք քննարկել ենք նաեւ վարչապետի հետ մի քանի ամիս առաջ, եւ որոշում ենք կայացվել, տեխնիկական պայմանները փոխել ենք, եւ այդ ցելաֆոնե պատյանի հաստությունը 50 միկրոնից իջեցվել է 36 միկրոն, որը որ բավականին նրբացնում է, եւ նաեւ փակցնելու սոսնձի վերաբերյալ տեխնիկական պահանջն է փոխվել, ինքը ավելի ամուր է փակցվելու եւ լինելու ավելի բարակ։ Երկու օր առաջ մրցույթը կայացել է, հաղթող է ճանաչվել, ունենք արդեն դրոշմապիտակի արտադրության հաղթողին, մատակարարի անունը։ Մատակարարի հետ հաջորդ շաբաթ պայմանավորվել ենք պիտի հանդիպենք, եւ առաջարկելու ենք, որ ինքը բացի նրանից, որ մենք տեխնիկական պայմաններում այդպիսի փոփոխություն ենք արել, նաեւ առաջարկություններ ներկայացնի այլ ընտրանքային մի քանի, եւ կարծում ենք մենք քննարկման ժամանակ ամենաօպտիմալ տարբերակը կընտրենք, որը որ այդպիսի տխրահարճակ բաներից զերծ կպայեմ ես։ Վիրահատությունները կատարվում են միայն այն հաստատություններում, որոնք ոչ բավարարելու են մեր կողմից դրված պահանջներին, այսինքն ունենալու են ռուսկաբանության լիցենզիա և բավարարելու են ռուսկաբանական խորհուրդներ ունենալու պահանջին, որպեսզի մոտեցումը լինի կոմպլեքս, այսինքն այդ հանգամանքը պետք է հաշվի առնել։ Կարծում եմ մյուս տարիներին մենք նույնպես եղանակով շարունակելու ենք, մտածելու ենք արդեն քիմիաթերապիայի վրայից հանելու համավճարը և ճառագայթային թերապիայի վրայից հանելու։ Պետեկամուտների կոմիտեի նախագահը լրագրողների հետ զրույցում խոսել է նաև շոու բիզնեսի ներկայացուցիչներին արգելու մասին։ Դավիթ Անանյանը անդրադարձել է մամուլյան հրապարակումներին, թե հարկային տեսուչները շրջում են ռեստորաններով և ուսումնասիրում են, թե ինչքան եկամուտ են ստանում շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Ընթացիկ հսկողական գործառույթներ, այո, իրականացնում են մեր աշխատակիցները, այդ թվում նաև այցելում են ռեստորանային համալիրներ, այդ կազմակերպություններ, եւ հորդորում են, որ եթե լինում են հավաքույտներ, իրենք սահմանված կարգով ձևակերպեն այդ անձանց աշխատանքը։ Այո, այդպիսի գործառույթներ ունեն, դրանք հորդորի տեսքով են լինում։ Այո, մենք ուզում ենք, որ շոու բիզնեսը հարկվի, բայց նաև շոու բիզնեսից էլ ենք այդպիսի ազդակներ ստանում, այո, իրենք էլ դեմ չեն, որ դա լինի։ Մենք կարծում ենք, որ պետք է մոտակա ժամանակներում որոշակի քննարկումներ ունենանք և իրենց ուղղորդենք այն ճիշտ ճանապարհը, որ իրենք պետք է իրականացնեին դեռևս տարիներ առաջ։ Բայց հանրային քննարկման և հանրային, այսպես ասած, փոխադարձ համաձայնություն մենք պետք է ձեռք բերենք, և ոչ միայն շոու բիզնեսի։ Մենք շոու բիզնեսին բազմաթիվ
առիթներ եմ ունեցել ասելու, շոու բիզնեսին մենք մատնանշեցինք, որպիսի հարկեր վճարելու մշակույթ կերտելու առումով մշակույթի գործիչները մեզ օգնության գան։ Սա է եղել։ Այս պահի դրությամբ ճիշտ ասած ունեմ 10 օր առաջվա տեղեկատվություն, դեռևս անձնավորված ամփոփ հաշվարկներ չեն ներկայացրել, բայց եթե չեմ սխալվում, մինչև մարտի 15-ն է եկամտային հարկի ամփոփ տարեկան հաշվարկ ներկայացնելու վերջնաժամկետը, այսինքն դեռևս մարտիկ ունեն ժամկետ։ Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյան այսօր ամփոփել աշխատանքային 100 օրը։ Գլխավոր ճարտարապետը խոսել է բնակարանաշինության ոլորտում սպասվող շինարական աշխատանքների վթարային շենքերի բնակիչների համար նախատեսված իրենց ծրագրերի մասին։ Մեսչյանը տեղեկացրել է, որ մետրոպոլիտեն ևս 2 կայարան և ճոպանուղի կառուցելու ծրագրերը արդեն քննարկվում են ներդրողների հետ։ Մայրաքաղաքում մասնավորապես բնակարանաշինության ոլորտում շուտով ակտիվ շինարարություն է սկսվելու։ Երևանի գլխավոր ճարտարապետը նման հետևություն է անում ամփոփելով քաղաքաշինության ոլորտի վերջին 100 օրը։ Այս ընթացքում 4200 գործ են դիտարկել, համաձայնեցվել է 300 նախագիծ ու տրվել 170 շինթույլտվություն։ Քաղաքապետարանը մեծ ծրագիր ունի վթարային շենքերի բնակիչների խնդիրը լուծելու համար։ Հարցն արդեն քննարկում են կառուցապատողների հետ։ Ուշադրության կենտրոնում հատկապես Աջափնյակ համայնքի վթարային շենքերն են։ Որոշակի ծրագրեր արդեն սկսվել են։ Ես կարծում եմ, որ մենք կարողանանք ամենավտանգավոր իրավիճակում գտնվող մեր բնակիչների խնդիրներն առանձնապես արագ լուծել։ Մայրաքաղաքի ռազմավարական ծրագրերից է մետրոպոլիտենի նոր կայարանի կառուցումը։ Նախատեսվում է ևս 2 կայարան բացել Աջափնյակում։ Գլխավոր ճարտարապետը հիշեցնում է, խոսքը նոր ծրագրի մասին չէ, նախագծերը, հաշվարկներն ու ինժեներական բոլոր մանրամասները կան։ Ժամանակին այդ ծրագրի համար 250 միլիոն դոլար է ծախսվել։ Դե հարց ցակեց իհարկե գումարի վրա բրալ, բա որտեղից ենք մենք գումարը ճարելու։ Եվ շատ հետաքրքիր մի միտք հնչեց, որ մետրոն դա միակ օբյեկտն է, որը միշտ փող կճարի, որտեղ դա շատ կարևոր օբյեկտ է։ Այստեղ կլինեն ինվեստորներ, մենք հիմա աշխատում ենք իրենց հետ։ Նախատեսում են նաև նոր ճոպանուղու կառուցումը։ Նախագիծն ըստ գլխավոր ճարտարապետի հնարավոր է մետրոյի կայարանից ավելի շուտ իրականացվի։ Ասում է, ծախսերը համեմատաբար քիչ են։ Ճոպանուղին պետք է կապի նոր Նորքի զանգվածը մայրաքաղաքի կենտրոնին և թեթևասնի քաղաքային տրանսպորտի ծանրաբեռնվածությունը։ Դա պետք է լինի առնվազն 12-ից 14 տեղանոց մոդուլներ։ Եվ նրանց հաճախականությունը շարժման, այդպես չպետք է լինի, որ մեկ հատը գնա հասնի վերջի կետը, մյուսը, այսինքն ընդամենը 2 բան կախված մոդուլ չպետք է լինի։ Դա բազմամոդուլ տարբերակ պետք է լինի, որպեսզի աշխատի որպես տրանսպորտ։ Դա իհարկե բերում է որոշակի թանկություն, դա բերում է որոշակի տեխնիկական բարդություններ, բայց սա է, ուրիշ հնարավորություն չկա։ Այլ ընտրանք չունեն նաև օպերայի տարածքը սրճարաններից ազատելու հարցում։ Քաղաքապետարանը հաստատակամ է, օպերայի և բալետի թատրոնի շենքի շրջակայքը պետք է վերադարձնել նախկին տեսքին։ Սխալ մեկնաբանություն կա, որ օպերայի տարածքի վերադարձը, երկրորդ գոտում ասելու խոսքը, դա քաղաքապետի իմ կամ ինչ-որ մի խումբ մարդկանց սպասած նախագիծը։ Եկեք չմոռանանք, որ այս հարցի վերաբերյալ երկար-երկար տարիներ կային բողոքներ, և գրեթե բոլոր երևանցիները անխտիր կուզենային, որ գոնե ասենք ինչ-որ մի մասը օպերայի տարածքի այնամենայնիվ վերադառնա իր կանաչ համակարգին։ Երևանի գլխավոր ճարտարապետն անդրադարձավ նաև Վարամի 23-ի հասցեի խնդրին, կռահում էր լրագրողներն այդ հարցը տալու են։ Ասում է, խնդիրը վերջապես լուծվել է։ Հայաստանի փոքրիկ երկիշներ երգչախմբին պատկանող շենքի վերականգնման համար արտասահմանից մասնագետ է գալու։ Կառուցապատողը տալիս է 16 միլիոն դրամ, ուրեմն իտալական ճարտարապետ Լուչիո Պեցին, որը գալու է Իտալիայից, որը պետք է պատրաստի կառույցի վերականգնման նախագիծը։ Հայաստանի փոքրիկ երկիշներ երգչախմբի շենքի մի հատվածը վերջերս փլուզվեց։ Պատճառը տարածքում շինարարական աշխատանքներն էին, որոնք իրականացվել էին կոպիտ խախտումներով։ Շենքն ու հարակից բնակելի տները վթարային էին դարձել։ Արտակ Խուլյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։ Հայաստանը բարելավել է դիրքը լավ երկրների և արքանշային ցուցակում, 153 երկրներ ներառող ցանկը կազմելիս հաշվի առնվում յուրաքանչյուր երկրի նպաստը մարդկության ընդհանուր բարօրությանը։ Եվ Հայաստանը այս ցուցակում արդեն
30 կետով բարելավել է դիրքերը, գտնվում է 45-րդ հորիզոնականում։ 2018-ի վարկանի շահին ցանկը գլխավորել է Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Ֆինլանդիաները 80, Միացյալ Նահանգները 40-րդն է, Ռուսաստանը 41-րդ է, Թուրքիան 57-րդ է, Վրաստանը 39, Ադրբեջանը 108-րդ է։ Այսօր Լուսադեմին Ռուսաստանի Վորոնեժի մարզում վթարի ընթարկված Mercedes Sprinter մակնիշի միկրոավտոբուսը եղել է ադրբեջանական Շանթնյուզի մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանին։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանատնից հաղորդել են, որ վթարի ընթարկված ավտոբուսներից ոչ մեկը հայկական պետհամարանիշ չունի, իսկ դրանցում հայաստանի քաղաքացիներ չեն եղել։ Վթարված միկրոավտոբուսը ունի ադրբեջանական պետհամարանիշը։ Շանթնյուզի տեղեկություններով միկրոավտոբուսի զոհված վարորդ ինքնությունը հայտնի է 1970 թվականին ծնված Մամեդով Էլչին Բախտիարողլի։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ տեղեկություններ տարածվել, թե հունվարի 24-ի Լուսադեմին Վորոնեժի մարզում վթարի են ենթարկվել հայկական և ռուսական պետհամարանիշներով ավտոբուսներ։ Կարագանդայից այս կրտուքև սպանության գործով կասկածյալ Նարեկ Գուրյուրյանը կալանավորվել է 40-ով, այս մասին տեղեկացրել է Շանթնյուզի աղբյուրը Գուրյուրյանի փաստաբանը, հայտարարել է, որ բողոքարկելու են դատարանի որոշումը, իհեսնել, որ Գուրյուրյանը այժմ գտնվում է ռուս իրավապահների զսկողության տակ, մինչև կորոշվի նրան Ղազախստան արտահանձնելու հարցը։ Աղաջանովների ընտանիքը պահանջել է իրենց որդու Յոսիֆ Աղաջանովի սպանության համար ծմը ազատազրկված Մհեր Ենոքյանին դատաբժշկական փորձաքննության ենթարկել։ Աղաջանովները ասել են, որ իրենք լիովին վստահում են դատարանի որոշմանը, թեև դեմ չեն լինի նաև գործի վերաբացմանը։ Փաստաբան Ռուբեն Մելիքյանը հայտարարել է, որ եթե Ենոքյանին ներում շնորհվի, ապա ինքը օժանդակելու է, որ գործը հասնի Եվրոդատարան։ Այդ որ գործը կարդաք, կտեսնեք, որ նույն Մհեր Ենոքյանի վարկածը հերքվում է մի շարք ցուցմունքներով, օրինակ համակուրսեցիների ցուցմունքներով, վարկածի որոշակի հատվածը, դատաբժշկական փորձաքննության վարկածի մեկ այլ հատված այն մասին, որ կռիվ է եղել, եթե կռիվ է եղել, ուրա փոխադարձ ուրեմն վնասները, եւ այլն, եւ այլն։ Այսինքն սա մասնագիտական քննարկման առարկա է, բայց առաջին հայացքից, եթե դու կարդում ես դատավճիռը, տեսեք, պարոն Աղաջանովը ասաց, ես ներկա եմ եղել դատական նիստին եւ իմ համար համոզիչ է եղել, այն ինչ որ ես տեսել եմ եւ այն դատավճիռը, որ եղել է, դրանք իրար իմ պատկերացմամբ համապատասխանում են։ Ես էլ որպես մասնագետ ասեմ, այս տեքստը, որ ես կարդում եմ, արդարադատության էությունը խաթարող, ինչ որ, այսպես ասեմ, ցցուն ինչ որ բաներ ցույց տվող բաներ ես չեմ տեսնում։ Կարող է, այո, մայրը ներել իր երեխայի սպանողին, եթե դա ուղակի, չգիտեմ, մեքենան, որ ասում են, զայդներ տվել, մեկին հետևը խփեց, գցեց ավտոյի տակ, կամ հրեց, ընկավ, գլուխը կպավ, կամ ինչ-որ ուրիշ խնդիր, մենք ոչ, սա դաժան սպանություն էր երիտասարդ տղայի, եւ ես այս տարիքում արդեն կարամ խոսեմ նրա մասին, որ երեխայի, իմ երեխայի սպանությունն էր նա հետը, մենք չենք կարող ներել։ Այլ թեմաներից խոսենք արդեն Շանթինուզի եթերում։ Պաշտպանության բանակը ռազմական խորհրդի նիստ է գումարել, նիստին ներկա եղել Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Հայաստանը թարմացնում է հրացքային զինատեսակները, Ռուսաստանը AK-12 տեսակի ինքնաձիգներ կմատակարարի առաջկայում։ Իրավապահները հատուկ գործողություն են իրականացրել Արտաշատում ոստիկանության տրամադրած տեսանյութը։ Իրավիճակը Վենեսուելա, Միացյալ Նահանգներն ու Լատինամերիկյան մի քանի երկրներ ճանաչել են հնդիմության առաջնորդին որպես երկրի ղեկավար։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթնյուզի եթերում, որին կարող եք հետևել Harm TV-ս հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով։ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր։